Weil es im Sinne der Worte positiv in positiven Worten, wenn man es mit einem Luftpartikel in der Situation hat, kann man es nicht mehr erzählen, dass man es nicht mehr erzählt hat, dass man es nicht mehr erzählt hat. Es ist schon gut, dass man es nicht mehr erzählt hat, dass man es nicht mehr erzählt hat, dass man es nicht mehr erzählt hat. In der Bemerkung, dass man es nicht mehr erzählt hat, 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 բոլոր հագուստներն են ապարատուրան, ամեն ինչը կարող է գալ և այդտեղ 20 րոպեից 30 րոպե մարզում ձեզ հատկացնի և արդեն վերադառնալ տուն, դուք էլ վերադառնալ աշխատանքի, դուք էլ ձեր աշխատանքի։ Վերադառնանք, նաև ուզում եմ ասել, որ նոր տարվա զեղչերը դեռ ամանորյա զեղչերը շարունակվում են, ուրեմն պարապմունքի ընթացքում փաթեթ ընտրելուց ունեք 20% զեղ, չի հնարավորություն և մեկ պարապմունք անվճար, կարելի ասել կոնսուլտացիա, ինչ որ հիմա։ Իսկ այսօր ես շտապում եմ ներկայացնել իմ շատ լավ, տաղանդավոր, շնորհալի երջում լայնն, որը առաջին անգամ էի դեպ մարզում այստեղ և ուզում հասկանալ ինձ զգացողությունը նրա մոտ։ Ո՞նց ես։ Ինչ ես զգում։ Ինչո՞ւ մետը բրդելա չի լողնում։ Չենք ընդհատվում, ուկիչ դանդաղան է համեր խոսի ընթացքում, բայց ինչ է ուզում այդ հասկանալ այդ… Չենք կարապոցով կպեմ սիրահարում ոչ չես կարում ոտատել։ Իդեր միտեր ես զգում։ Չեմ զգում, բարերով չեմ կավանում բացատել, բայց ինչ-որս այդ տարնած այդ սախկում ակեր բացատանում, չտնեք որովհետև ինքը բան անում ա, մկանները չարժվում, ածակոտներից սկսում են բացվել, որից վարժություններն են մկանային համակարգը համակարգը ավելի ակտիվանում, ասինքն քո երկու ժամում արդասրայի պարապմունքը դու 30 րոպեում այսօր կզգաս մտական, որ վերջում լինում ա ռելաքս և հակացի լրիտային մասնակիցը ուզում են լինի հաճախորդը, դերյակ լինի ու դա բոլորին է վերաբերում, ոչ թե մարդկանց, ով ուզում են ինքնուրը ընդհանրում։ Ձեզ ով մնում են թատրոնի հանրում, թե՞ առաջ եք մերի։ Երեքը բան հա, այդ տազի մկանները ու ձգտում են տազի հետ։ Կլրացնում ենք, այն ինչ աղջիկները երազանքն եւ աղջիկները երազանքն են։ Ես նաև ուզում եմ ասել, որ ևս մեկ անգամ ուզում եմ կրկնել, որ ինֆիցիտության ինքն է հատկացնում հագուստը, այսինքն կարիս եք ֆակի հագնված առավել շորերով, մտնում եք համապատասխան սենյակ, որը կա և հետագայում ես վստահ եմ, որ կնկարեմ նաև, փոխվում եք եք գալիս պարապմունքին, հետո ավտոնորից սիրուն հագնում եք ու կշկնում եք ձեռորդերով։ Արդեն չպես տարի… Այդ գիտեմ, որ մեծ տարի է հավերը։ Չէ, տարի երբ որ մեզ տրանային համալիներից մեկում, անգայացորում։ Ասա հոլովորդներից շատ է։ Շատ է մեկի վերջերս չեմ նկարել, ոչ ինչ։ Հանոտ չունես դերասա չկանով, հավա ռեժիսորներ չկանով Իստեղ մա բոլորը, որ ամեն ուրպատ կալ յուղը, վերջին տեսահոլովակը բոլորը համախնված միտիկի մասին են երկելում։ Ես խոսնում ուշեր կուղեցնում է։ Չէ, դու պարատիկ ունես։ Ես զարմանում եմ, որ լայնը հանկարվանում եմ առաջին, առաջին անգամ վարժություններ ունի, համ խոսում եմ, համ շերկում եմ, ոչ խոսում եմ, նա տեղ նա է մել ինչեք։ Աչոր բերեց զաստը, հետո փոխում ամեն հիմա ինչում էր հատ ուպիկ շերվարդությունում է, ապա կարը ձեր եմ սավորով։ Շատ դավ է, ես է կարձի կարդ, դու կտարեց, ես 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 կ
ցիկլեր ստեփ վրա հասանել է ինչպես արդեն արգի երեք մանավան տասի մկանները ձգելու համար մեկ օփ մոտ ցիկլեր ենք ուտես երեք երեք չորս մեկ մյուսը երեք նախնուց իջնում եմ դրեք վրա մեկ երկու իջնում եք չորս ահա հաջող մեկ երկու իջան երեք չորս մոտ մեկ երկու երեք չորս Աղջիկների երազանքը տասը կլորացնել եմ ձեզ հետ։ Իմ հետ է կանում։ Իտեպ ասեմ, որ այստեղ էր կանում։ Տոկեր։ Խնդրեմ, Գաբրիել ջան, իմ մարդը չթույլ տվեց, որ ես իշտ տեղում լինեմ։ Մենք երկու հիմա ծնկով, մենք երկու երեք չորս հիմա տնում ենք կով, հետո մյուս ոտ կով։ Հատը գնիք նում։ Ոչ որ թեմի լինի, հատը կարում եք։ համարյա դե համազգեստով այստեղ հանդես եմ գալու իսկ ես ինքս ունեմ իշտ բաժնում եմ
Կան բարեր, որոնք հայերեն կրեհի կերպիշում, բայց ռուսերեն ասում։ Ամեն ինչ կարող շարժման մեջ լինենք ու ճիշտ մտաները հաղորդենք ու ճիշտ իմպուլս տանք, թե չէ, հեսա պարելու է, չես պարելու է սա, հա լավ չէ։ Մեզ են ծմուրավորություն։ Մեզ մարդես բոլոր երկելու աչքիս։ Իսկ հնարավորություն կա բանին Այստեղ մեզ ռիպան գրել է, որ երազանք է այդ կլորիկացումը, ես կարող եմ ձեզ ասել ռիպա ջան, որ դա երազանք է արդյալ է, և ընդհանրը 12 պարապուկից, ճիշտ է, դա ինդիվիդուալ է, եթե անգլացին է, բայց 12 պարապուկից հաստատ դուք կզբաղ տարբերություն, ոչ միայն կլորիկացում, այլ այստեղ արդեն գծիկներ, գետիկներ, ես մոտավորապես 1-2 ամիս հետո ձեզ դրա օրինակցուց կտա մի մարմնի վրա, ես չեմ առաջի հակնեմ տո, և կպարապեն, ես դուք կտեսեք, թե ինչ արդյունք է տալիս ինստիտուտը, ուղղակի ունենամ գոնե ժամանակ 20 րոպեի, որ գոնե ես էլ չհասցնեմ գամ, գոնե կապի եմ խնդրեմ, որ մոտեն այն տարածք, որտեղ ես եմ։ Այդ թե ես 2 օրը մեկ պարտաճանաչորեն զբաղվեմ, մանավանդ այս արդյունքը պարապելու ընթացքում է պատի շրջադրվել։ Եվ տեսնեմ ես ինչ կանգնագրած, շատ դժվարավոր է։ Մի քիչ ավելի քայլեմ, դրանից շատ առաջ չի գա։ Այս էլ։ Մեզ էստեղ բայլուսներ են գրում, ինչպես ենք շատ լավ են, չենք ապակին է, ես իստում հատ պարամելուց հետո գնալես նոր երկի բոսքեր են։ Ինչ ես գնում երկի։ Չէ։ Ես էր եք հանդիպեցի կարելի է ձեզ միասին հանդիպացնել, ես ստեղծագործեք ինչ-որ ուղղ։ Այդ ուղղում արայինքը, մենք մենք ընկերներ, միասին աշխատեք ենք։ Իդեպ ջուր ուրես, կարող ես ջուր ուղղ ենք։ Կարելի է։ Այն է կարելի։ Ոյ։ Միզվատի ձախը, նացիք մեկ, ձոքեր է, երկու։ Բոլոր ձնարավորությունները, ինձ համար չորս, հինգ, ասել, որ Մա թե ստոպ լինի։ Հայտ եք շինչալություն։ Ես դու շուտ ճանտաշուտ ճանգի էր ստոպ։ Որ թե ծալեք։ Ինձ ուղակի անգերծոր է որպես հաճախորդի, որպես այցելուի, կողքից նայելը սարսատելի հետաքրքիր է, արտասա, որ քեզ էլ հետաքրքիր։ Կողքից բարոցեք, երբ որ դու գիտես ինչ ասկում դիպացիր է, որպես հասնանալ ռեակցիաները նույնակ է, նույնեք չի։ Բա շենք ու գրծնում հատակին, վերև, մեկ։ Նաև բացի այս տեխնոլոգիայի զուգահեռ ասնեմ, որ հիմա նորից են գրկնում, տազի վարժություններին վրա էին կեզում մեր գաղթիրը դրել, չնա, բաղթը բել էիք, հայանամա մի բար գոգոնում ալում չեմ ասում։ Երեք,
չգիտեմ ինչ ինձ այդ պարապելուց, ես միշտ մտածում եմ թևերս, թևերս, բայց ամեն ինչ քիչ բանով ասում, հա բանով ես չեմ դիմում։ Մաթես, բայց ի՞նչ եք մասնակցում։ Ես ուզում եմ, որպեսզի մեր բոլոր արվեստի մարդիկ զբաղվեն սպորտով ու առողջությամբ։ Հա, շատ ճիշտ բան։ Ախր մենք ենք օրինակը դառնում շատ-շատ մարդկանց։ Հասկանում ես։ Մեզ թվում է, թե մազի ուշադրություն չեն դարձնում, բայց հասարակ մի բան, միակ մազի ձև ես մոխում, միակ հարթի չես մոխում, մեկ եթե տեսնում ես, եթե ոչ 50%-ը, 20%-ը երկրից հաստատ ունի երկարով։ Հիմա այդ ասմասը քին քարտեշյան մազերը սենց հա դրել ու սպիտակա։ Հա։ Հիմա տեսնում եմ։ Ես չի ասի։ Սպիտակեսնելու են, թե չէ, դու հասարակության մասին ես։ Մեկ անգամ էլ։ Դու պետք չի անես, մարդիկ դեռ հաջողությունները իրացել են։ Ահա, ես քեզ ասում եմ, ասեմ, ու ամենաբանն է, որ ես չունեմ դերասանություն ունեցել եմ։ Պլաստիկ բաժակս։ Չէ, բանը, դուք գիտեք, որ շատ հաճախ ամալիա կոտաստանյան հենց փոսիկ մեյքափ ցել ու ձեր։ Հա, այո։ Ինչո՞ւ են ուզել։ Ամալիա մոտ մի հատ վիդեոներ ունեք քարտիշների, մեկ ուզիք սիրում։ Ամալիա լեոս այն մասնագիտը չի, այո, բանը, բանը, թե վերս բնունել արդեն։ Երկու այդ դեպքում պատահ որ լայնան չի դառնալու երկել ու ինչպես ինքնաբեր իհարկե հիմա ռեստորանային համարներից մեկում է երկու, բայց եւ ին կարծիքը հա մենք խոսեն որպես նախ երաժիշտ լայն նախ երկու յեզակի տեմբը մենք չու մենք բոլոր եկի ես աթում եմ կնել եք այդ բարաճանները դիտի մարդուն դիսը մոչ մնան ես պատրաստ Ես դիմում եմ հենց։ Ես, դա ցիդե իստ դրագա։ Մի մուրսիպեց։ Դու ես մի չէ։ Հա ու ստալի։ Հետո երբ որ բոլորը հայտնվեցի, ես արդեն չէի։ Ես 8 տարի երկինեմ։ Ո՞վ 8 տարի դասարան է, այո։ Եվ ունեմ 5 լավ ոչինչ։ Հա։ Մի անգամ է։ Հետո մտածացի ինչ իմաստում եմ մտնել միտեղ որը քո դերն է։ Դու արդեն որտեղ պետք է բայց իրականում ես հիմա ունեմ ես մեր ջահելներին հրաշալի տեմպեր ունեմ։ Պրոստը ասա չսխալվեմ ու սխալ պրոդյուսերի ու սխալ մասնագետի ձեռքը չեմ դնում։ Դա դա շատ ապիչացնում։ Նույնը մեր մասնագիտության մեջ։ Երբ որ սխալ ռեժիսորի ձեռքը ես ընդնում, դու քեզ կորցնում ես ու ոքսե ու դառնում ես արդեն իշտամ նույննապիտ։ Հա։ Նույնը նույն խաղերն է, նույնը երկերն է։ Ես արդեն ռելաքսենք։ Հիմա նայ երկու տարբերակ կան, չի ասել այդ մասին Գաֆրի ջան։ Մեկը ռելաքսը ուղղակի հանգստանում ինքն իր գործում, մեկը հակացիլյուրի ռելաքսը։ Դու ո՞րն ես ընտրել։ Ես ցելյուլիտ չունեմ։ Կապ չունեմ ես թե չունեմ, ես չունեմ, բայց այդ կարը։ Հակացիլյուրիտ արեք, որ մենք ասել ենք, ես ասել եմ ո՞վ ես։ Սա ես արդեն հիմա քեզ չեմ խանգարի, քանի պարտածը սարի ես հակաց նորերներ ես պարտած հանձնել եմ։ Որտեղ հետո ես քեզ պիտի մենակ ցողնեմ, որ դու վարես ու մենք ուղի եթե նա լաջատենք, դու ունես մեկ պարապմունքի գիֆտ քարտի հնարավորություն, որից հետո արդեն եթե շարունակական լինի, կլինեն իհարկե ձերջակ իֆիկի կողմից, Քրիստինա եւ Գաբրիելի կողմից, իֆիկ ստուդիոյի, ես դեր եմ գնում, դու խոհան ամուսնացի, հետո վերջնաս քեզ հետ, հիմա քեզ ասում եմ բարի գիշեր, որտեղ հիմա արդեն լույսն է լանջացվում, երաշխիությունները փոխվում։ Շնորհակալ եմ հարգելի հետևորդներ, որ դուք ինձ հետևում եք եւ չմոռանամ ամեն ուրբաթ ժամը 10:30-ից 45 ամենա ուշը միանում ենք, մարզվելու ենք բոլորս, կարծում եմ ճիշտ մոտիվացիա է բոլորի համար, որպեսզի հասկանանք, որ ժամանակները փոխվել են։ Իհարկե պետք է մարզասեր դնել, բայց եթե չունենք ժամանակ եւ պետք է ավելի ճիշտ եւ արագ արդյունք ստանալ, ուրեմն այցելում եք IFIT ստուդիա եւ մարզվում եք եւ նաեւ բոլորի տեսակությունները կարող եք տեսնել YouTube-յան իմեջում, առողջապահական Նայր Ռամովսյանի հետ բաժանորդակրվեք եւ բոլոր հյուրերին կտեսնեք։ Շնորհակալություն ստացու, շնորհակալ Նեվալին, որ միշտ ինձ հետ է։ Հանդիպում։ Հետևին եմ իմ փոքր հետևացում։ Մեջքի վերելա։